Ռոբերտ Քոչարյանի փետրվարի 17-ի ասուլիսից հետո ընդդիմադիր դաշտում կրքերն ավելի են լարվել։ Երկրորդ եւ երրորդ նախագահների կողմնակիցները միմյանց մեղադրում են Փաշինյանին իշխանության բերելու համար։ Դեմոկրատական այլընտրանք կուսակցության ղեկավարի գնահատմամբ ընդդիմադիրները պետք է թույլ չտան, որ Փաշինյանը դառնա այս հակադրության մոդերատորը։ Ընդդիմադիր հարգելի գործընկերներին խորհուրդ կտամ կհորդորեմ, ով բերես Նիկոլ Փաշինյանին հարցի փոխարեն կենտրոնանալ ինչպես հեռացնել Նիկոլ Փաշինյանին բանաձևի վրա։ Վարչապետն ավելի կարևոր անելիք ունի, քան ընդդիմության մոդերատորի դերը ստանձնելն է ու այլ գործառույթներ, որոնց մասին իր ելույթում խոսում է։ Սուրենյանցն առանձնացրել է վարչապետի, հատկապես Գյումրիի ելույթը։ Հատիկ հետ են բերում, տղա ես գնա ռազմագերիներին հետ բեր։ Հետ չեն գելես բանը ամեն ընտրությունից առաջ բանը Քոչարյան ու Սերժ Սարգսյանը հիշում, կամ էլ տեղական մակարդակով Վարդան մյուսներին է հիշում։ Գնա ռազմագերիներին բեր։ Իսկ եթե այդ մարդիկ հանցագործներ էին, ինչու ոչինչ չի կատարվում, մեկ էլ ընտրությունից առաջ իրանց դեմոնիզացնում ես։ Ամեն իր հարցազրույցով եւ հայտարարությամբ Նիկոլ Փաշինյանը փակում է իշխանությունից քաղաքակիրթ հեռանալու իր հնարավորությունը։ Փաշինյանի ջղագրգիռ ելույթները, հարցազրույցներն ու գրառումները վկայում են նրա վարկանիշի գահավիժման մասին։ Իշխանությունը պահելու միակ հույսը ուժայիններն են։ Եթե սոցիոլոգիական որակյալ հարցում անցկացնեն, կպարզվի, որ ակնհայտորեն Չալոն ու Ախուրյանցի անուն այլևս իրեն չեն ուզում կողմ քվեարկեն։ Չալոն վաղուց ելույթ չի ունեցել, Ախուրյանցի անուն էլ պետական ճնշման տակ պատկերացրեք այնքան ողբերգական վիճակում են հայտնվել։ Այդ խեղճկինը հարցազրույցա տալի իր հիասթափությունն հայտնում։ Ուրեմն պետական ամբողջ ռեսուրսով երևի այդ կնոջ վրա հարձակվում են, հաջորդ օրը հերքում է տալի։ Ոնց որ մի պատասխանատու պաշտոնյա էր, մի բան էր ասել, որ չհերկվեր, էս է իր վիճակը։ Սուրենյանցի կարծիքով Նիկոլ Փաշինյանը երկընտրանքի առջև է, կամ Գյումրիում կազմակերպում է քաղաքակիրթ ընտրություն եւ արձանագրում իր պարտությունը, որը խորհրդարանական ընտրություններին կբերի իշխանության փոփոխության, կամ գնում է տոտալ կեղծիքների, վարչական ռեսուրսի չարաշահման ու բռնության միջոցով իշխանությունը պահելու ճանապարհով։ Մի բան ակնհայտ է, որ Գյումրիում ԿՊ ձայների 50+1%-ը չի ստանալու եւ չի կարողանալու մեծամասամբ քաղաքային իշխանություն ձևավորել։ Լավ կլինի, որ Նիկոլ Փաշինյանը ոնց են ասում, մեր սարիգը, հա? Մեր սարիգի համար նոր գործ մտածի, միջալոց ասեմ ենքան էլ իրանց սարիգը չի, այդ իրանց սարիգը վաղտին ՀՀԳ-ի սարիգն ա եղել, հետո Լուսավոր Հայաստանի սարիգն ա եղել։ Սուրենյանցի խոսքով Փաշինյանը Գյումրիի իր ելույթով իրավապահներին ընտրությանը մասնակցող ընդդիմադիրների նկատմամբ ճնշում գործադրելու ցուցում տվեց։ Ստեղծեց տպավորություն, որ ընտրությանը մասնակցող քաղաքական 9 ուժերի մի կողմում ԿՊ-ն է, մյուս կողմում Թալանը պաշտպանող ուժերը։ Կան տվյալներ, որ ելույթից հետո որոշ ընդդիմադիրների ու նրանց հետ փոխկապակցված անձանց նկատմամբ ճնշումներն ուժեղացել են։ Արթուր Հակոբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։